մենք շատ ուրախացանք, որ ես ամիսը, որ աղոտք ենք անում, շատ քահանաներ ես գիշերի պատարակներ են անում մեր երկրի խաղաղության համար, ուղղակի տեսանք, որ ես այցելությունը աստծոցը, որ մենք ես բանը սկսել ենք, Տերը թող մինչև վերջ համբերելու մեզ շնորհակալություն։ Ոնց որ Տերը ինքը դասավորի, ոչ ոք չի կազմակերպել, Փառք Տիրոջ ես ամեն բաների համար։ Այսօր քարոզը ուզում եմ մի բանով սկսեմ, սրտիս մեջ Աստված դրել էր, որ անպայման դրանով սկսեմ, ասա, թող ասի։ Ես կաղոտ եմ, ախ, այսի ով, ախ, այս կալին են ով, ախ, ախ, չատ եմ, ախ, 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 մի օր Հիսուսը իր երեխեքին, աշակերտներին պատմեց սերմնացանի առակը, հիշում եք, ուրեմն տեղ մարդկանց չորս մասի բաժանեց, ես կարճ հիշեցնեմ ձեզ, ասում է սերմերի մի մասը ընկան ճանապարհի կողքը, հիշում եք, սրանք են, որ չարը գալիս այդ ճանապարհի կողքից սերմը գողանում ու տանում է, մի մասը ընկան ապարաժոտ տեղ, տենց ես գյուղն եմ հիշում, որ գյուղի մեջ կտուրները հողից էին անում, բույսեր էին բուսնում, հենց մի քիչ արևը երկար էր խփում, ինչ էին առնում, չորանում էին, ես ապարաժոտ տեղը ասենց շատ, բայց փարթամ ա սկսում աճել, երբ որ անձրևը շատ է գալի, բայց հողը խորունգ չի, արևը ծակելուց այրվեցին, արմատ չունենալուց չորացան, մարդիկ երբեմն նեղություն ու հալածանք ըլնելուց խոսքը իրենց մեջ չի մարմնանում, հիշենք Հովհաննու ավետարանը, ծանը ասում են մարմին եղավ, խոսքը մարմնացավ, Աստված ուզում է, որ Աստծո խոսքը մեր մեջ մարմին դառնա, իրականություն, իրողություն դառնա, ես հավատում եմ, որ Աստված ինձ ասում է մի գողացիր, բայց ես տարբեր մահանաներ եմ բռնում, հիշեք, ես 70-80-90 տարի ասում են, բա որ չգողանանք ոնց ապրենք, մեկա ես ոչ մեկինը չի, տանում ենք, և եսպես թալանով է ինձ բաղում մարդիկ, և ես գողություն անելը նրանց համար սովորական մի բան էր, Տերը թող մեզ ողորմություն անի, երրորդը ասում է փշերի մեջ ընկան, աշխարհի զբաղմունքները հարստության խաբեությունը խեղդում են խոսքը և դարձնում անպտուղ, չորրորդը արդեն հիշում եք, որ լավ հողի մեջ են ընգնում, պտուղ են տալի, և այդ պտուղը տեսեք, ամենաքիչը ընկնում է 30, այսինքն եթե Հայաստանում դու մի տոննա ցան էիր, եթե ելներ Երուսաղեմում, ամենաքիչ բերքը կլիներ 30 տոննա, մեր մոտ 5-6000 են հավաքում և ուրախանում են, հարցը ինչը, որ մենք էլ, երբ որ ավետարանը կարդում ենք, ես 4-ն էլ ընկնում է մեր մեջ, ընկնում է, որ լավ պտուղ է տալի այդ խոսքը, ընկնում է, որ հարստության պատրանքները, աշխարհի զբաղմունքները խեղդում են ու պտուղ չի տալի, երբեմն պատահում է բոլորիս հետ ընկնում է դա, որ արևը, որ գալիս էր, որ խորեցնի, խորացնի, տաքացնի, այդ արևը սկսում էր վառել և հիմքը
արմատները չորանում էին եւ ըննում էր անպտուղ։ Սա շատ կարեւոր է, որ մենք ինչ ենք կարդում։ Մենք կարդում ենք ավետարանը։ Ավետարանը գրած է Աստծո հոգիով։ Աստծո հոգիով գրված բանը մենք չենք կարա մարդկային մտքով ընկալենք։ Դրա համար ցանկացած բան աղոթք ենք անում։ Այսօր քարոզից առաջ մենք աղոթք արեցինք։ Մեր ընթերցումից առաջ պետք է աղոթք անենք, որ Աստծո խոսքը, որ գա մեր մեջ, պտուղ տա, չլնենք անպտուղ։ Օրինակ այս բաներում, այս մեկ ժամի աղոթքի ժամանակ, երբ որ կարդում եմ, շատ ըլնում է, որ սրտից կպնում է մի բան, ես չեմ շարունակում ընթերցումը, դադարեցնում եմ եւ սկսում եմ դրա մասին աղոթք անել։ Ինչի համար? Ասում եմ, որտեվ այդ խոսքը մենք դի ուրախությամբ ընդունենք, արմատ ձգենք եւ պտուղ տանք։ Ինչի թողեմ անցնի այդ պահը, ինչի չաղոթեմ, ինչի չխնդրեմ, որ Աստծո զորությունը գա եւ մեզ վերափոխի։ Տերը բոլորիս թող առաջնորդի։ Այսօր առաջնորդության համար մի քանի տեղերից ուզում եմ կարդալ շատ հետաքրքիր բանը։ Տերը իր անվան համար արդարության ճամփաների մեջ առաջնորդում է ինձ։ Աստված մի անուն ունի, որ ամեն անունից վեր էր։ Երբ որ Հիսուսին սպանեցին, այս քահանայապետերը եւ հրեաների իշխանները փաստի առաջ կանգնեցին։ Այդ մեռած, իրանց սպանած Հիսուսի անունը կանչում էր, մեռելները կենթանանում էին։ Հիվանդները անբուժելի, որ անընդհատ տաճարում էին, լավանում էին։ Հիշում եք այդ բաները։ Այս շատ ծանր հիվանդություններ էին բժշկում, բայց ինչ էին անում, այդ իրանց սպանած Հիսուսին էին կանչում։ Փաստորեն, երբ որ առաքյալները բժշկություն էին անում, խայտառակում էին իրանց կրոնապետերին։ Աստված այսօր ուզում է, որպեսզի Քրիստոսի անունը, որ մենք դրել ենք մեր վրա, նրա անունը քրիստոնյա է, մենք քրիստոնյա ենք կոչվում, Աստված ուզում է, որ այդ անվան համար, իր սուրբ անվան համար մեզ արդարության ճամփեքով առաջնորդի։ Բայց այս արդարության ճամփեքով առաջնորդելու համար մենք պիտի արդարության ձգտով մի կյանք ապրենք։ Ինչ է այդ կյանքը? Առանց մեղքի։ Մենք չհնարենք մեղքեր ու մեզ արդարացնենք, ապա Աստծուն վկայելով, Աստծո վրա հենվելով կարողանանք Աստծուն հարկ տալ։ Տեսեք ինչ է ասում հաջորդ բանը։ Աստված այս արդարության ճամփեքով տանում է նրանց, ովքեր գլխի են ընկնում իրաց պխտոր, անիմաստ, անարդար վիճակը, եւ այս անարդարության համար աղաչում, պաղատում, խնդրում են իրար, որ հանի ես մեր վիճակից, հանի ես մեր ճամփեքից, որպեսզի արդարության շարավիղով կամ ուղոտայով ընթանանք։ Հաջորդ օրհնությունը սա է. Թեև մահվան շուքի ձորի մեջ էլ պտտվեմ, չարից պիտի չվախենամ, 23-րդ Սաղմոսն է, որովհետև դու ինձ հետ ես, քո ցուպդ գավազանդ նրանք ինձ պիտի մխիթարեն։ Հիշում եք Հիսուսը մեզ ինչ քարոզեց։ Ասես դուք որ իմ հետ գաք, լավ կյանքով չեք ապրելու։ Դուք որ իմ հետևից գաք, նեղություն եք ունենալու։ Փշոտա նեղ այդ ճանապարհը, փշոտա, քարքարոտա, այդտեղ դուք հանդիպելու եք բազում դժվարությունների, բարդությունների։ Բայց մի բան էլ ավելացրեց, դուք քաջասիր տվեք, այդ ամենին ես հաղթեցի։ Ուրեմն դուրս է գալի, որ մենք բոլորս պիտի անցնենք մահվան ստվերի միջոցով։ Այսինքն կարողա տենց մեռնել է լինի, բայց այդ ավելի ծանր է,
որտեղ մահվան նման վիճակներ մահվան նման վիճակներով մենք անցնելու ենք եւ այդ մահվան վիճակները բավականին ծանր են առնելու մեր համար ծանր դժվար երբեմն կարող են մեզ թվալ անհաղթահարելի բայց Աստված մի բան ասում ասում է դուք քաջ եղեք ես ձեզ հետ եմ կարդա ու անցնենք առաջ Թեև մահվան շուքի ծորի մեջ էլ պատտվեմ, չարից պիտի չվախենամ, որովհետև դու ինձ հետ ես, Դավիթն ասում, քո ցուպդ ու գավազանդ ինձ պիտի խրատեն։ Ցուպը փոքր, չեմ ամ տեսել եք, գառնարացները այդպես մեծ հաստ գավազան չեն ունենում, փոքր սենց ճիպոտներ են, հա, դա է ցուպն է։ Իսկ ես գավազանը մեծ հաստ գավազանա, դա ոչ միայն անասունները քշելու, ապա հենվելու համար էլ էր, եւ դրանով կարող էին վայրի կենթանիներին էլ քշել։ Օրինակ գելը, մելը, աղջը բանը։ Եվ ես բանը ով ասում։ Ես բանն ասում է թագավոր մի մարդ, թվում է թե թագավորը նեղություն չունի, թվում է թե բարդություն չունի, հարստություն ունի, ամենի չունի, բայց ինչ դժվարություն այսօր դու ունես, նույնը Դավիթն է ունեցել եւ ասել է դու իմ հետ ես ես պիտի չվախենամ սա շատ կարեւոր մի կոչ է քրիստոնյաների համար հետո ինչ ասեմ դու մի մտածի ասում ա որ ես սենց նեղություններ ունեմ մարդկանց աստված ինձ տանելու է խոտառատ խոտով շատ անտիր բաների միջով օրինակ տեսեք մենք նեղնենք, էսենք, ենենք, չէ՞ գոնե մեր այս խմբի մեջ, այս փոքր խմբի մեջ մենք մի հոգի չգիտենք, որ սովից մեռավ փառք ասո աստված կերակրել է մեզ տարել է մեզ նեղություն է թույլ տվել բայց այս նեղությունները հասել են մինչև մեր կոկորդը մինչև մեր բերանը եւ մեզ բնավ չեն խեղտել Փառք Աստծո։ Հետո ասում է հանդարտ ջրերի մոտ կառաշնորթեմ։ Ինչ տարբերություն աղմկոտ ջուրը ու հանդարտ ջուրը։ Հանդարտ ջրի մեջ դու կարող ես լվացվել, հանդարտ ջուրը կարող ես խմել, օգտագործել, այդպես կատաղի ջրերը համ քեզ կքշեն կտանեն, համ էլ քո կողքիններին։ Եվ Դավիթը շատ լավ հասկանում էր, որ Աստված ինքը որպես հովիվ իրան նշանակել էր, իրան պետք էր հանդարտ ջուր, խաղաղ ջուր, որտեղ ինքը կարողանար հանգիստ, հանգիստը գտնել։ Եվ իսկ բաները հետաքրքիր է, ինչի ասենց անում Աստված այսքան բաները, մի նպատակ կա, Աստված ուզում է, որ այդ հանգստության, առատության մեջ մեր հոգին նորոգի, մեզ թարմացնի, այս տարի, որ անընդհատ անձրև եկավ, մեր այդ բոստանի խոտերը բանան են սիրուն, մեծացել են, աճել են, թարմ են, այնպես ջրելու կարիք չկա, չէ՞, շատ լավ են, ինչի համար, որտեւ Աստված թարմ է պահում, եւ ճիշտ Աստված ուզում է, որ մենք նորոգվող մի կյանք ապրենք, թարմացած, վերականգնված մի կյանք, բոլորիս համար սա Աստծո ծրագիրն է, Աստված ամենքիս համար այս ծրագիր ունի, մեր հիմնական նպատակը սա է, նորոգվող կյանք ապրել, միշտ չհավանել այսօրվա կյանքը եւ միշտ ավելի բարձր որակի մի կյանքի ձգտել, սա քրիստոնյայի հիմնական նպատակն է, որովհետեւ Աստված մեզ չի ասել սրան նրան նմանվեք, Աստված ասում է ինձ նմանեք, ինձ նման եղեք.
թողտերը մեզ օրհնի կարողանանք իր կամքի համեմատ հարատև նորոգվող, հարատև թարմացող մի կյանք ապրենք, որպեսի այսպես անելով կարողանանք մեր կյանքով ոչմենակ բերանով Աստծուն փառաբանել։ Սա կարևոր բան է քրիստոնեական կյանքի մեջ կամ կենցաղավարության մեջ։ Երբ որ ես աղոթք եմ կանգնում, անընդհատ Աստծուն փառք եմ տալի ամեն բանի համար, ճիշտ է, բոլորս այս բանը գիտենք, բայց երբ որ ես նորոգվող, վերականգնվող, անընդհատ իմ կյանքը չհավանող և փոխող մի կյանք եմ ապրում, ինչ եմ անում, ես իմ կյանքով ցույց եմ տալի, որ ասեմ Աստծուն, փառք ես ով Տեր, իմ սրտի բաղձանքն է այս պատգամով, որպեսզի մենք կարողանանք Աստծուն մեր կյանքերով փառավորող մարդիկ լինենք։ Օրինակ, մի բան ուզում եմ ձեզ պատմեմ, օրինակ, երբ որ դու մի բանի որոշում ես կայացնում, օրինակ, սուրբ չես խոսի, անեց թարսի նման հենց այդ ժամանակ անեց իրավիճակ ստեղծվում, որպեսի քեզ ստիպեն դու սուրբ խոսես, բայց երբ որ դու այդ իրավիճակների մեջ նայում ես Հիսուսին, ոչ թե այդ իրավիճակին, դու հաղթող ես դուրս գալի, Աստծո խաղաղությունը թափանցում է քո մեջ, սրան մենք այս թափանցող խաղաղությանը անվանում ենք բերկրանք։ Եվ այն քրիստոնյաները, որոնք իրենց կյանքում այս Աստծո բերկրանքը կամ խնդությունը ապրում են, սրանք նորոգվող կյանք են ապրում, եւ այս կյանքն է, որ մենք կարող ենք այս կյանքի համար միշտ եւ ամեն պարագաներում փառավորել մեր Տիրոջը, ամեն։ Ես ուզում եմ այս կարճ պատգամը տամ, ինչի համար, գիտեք, որտեղ մենք երբեմն երկար խոսում ենք և աստվածային խորհուրդը ունայնացնում ենք, սրտիս մեջ աստված դրեց, որ սենց մի հատ կարճ խոսքով ձեզ ոգևորեմ, որ առաջինը մենք կարող ենք հենց այդ ճանապարհի վրա սերմը առնել, կործանել, թույլ տալ, որ չարը գա ու տանի և մեր մեջ հեղափոխություն, կերպարանափոխություն, վերափոխում, վերանորոգություն չլինի։ Կամ կարող ենք մենք կարդալ Աստծո խոսքը, ոգևորվել այդ խոսքով ու չհարատևել։ Մեր դժբախտությունը հայ ժողովրդի սա է, որ հարատևելու գաղտնիքը չունենք։ Մենք շատ ոգևորվող զգացմունքային ժողովուրդ ենք, ոգևորված մի բան ենք անում, բայց հարատևելով չենք կարողանում ապրել։ Սրա վառ օրինակն է, որ մենք չկարողացանք 3 անգամ, մենք փորձ արեցինք, չկարողացանք պետություն կերտել։ Օրինակ, տեսեք, չեմ ուզում տենց օրինակներ բերեմ, բայց Լատվա, Լիտվա, Էստոնիա, չէ, սրանք խորհրդատուներ են ունեցել արտասահմանում, օրինակ Լատվայում ասել են լատվացիներին, դուք աշխատեք գունավոր մետաղների հավաքման կենտրոն ունենալ, հասարակ մանա, չէ, դուք պատկերացրեք սովետի կիսապլուսման ժամանակ միլիոնավոր տոննաներ հավաքեցին, բինց, ալյումին, շատ էժան գներով, և երբ որ անկախություն ստացան ահռելի թանկ գներով սկսեցին վաճառել, սա պետական հարստություն էր։ Հետո մեր ժողովուրդը, ես որ հիշում եմ իմ երիտասարդ ժամանակ, մեր ամբողջ դասարանը կոմերիտական էր, Լիտվայում ամբողջ 20-30 հոգուց 1-2 հոգի է կոմերիտական։ Ես կոմերտական չեմ եղել, ոչ էլ կուսակցական։ Հա, քանի հոգի։ Մեր ընտանիքը 10 երեխա եղել, ոչ մեկս Լենինին Ստալինին չեմ գտնում։ Ապրես։ Գիտեք, որ ինքը թաթարմողոլ էր։ Ապրես։ Իսկ ձեր դասարանում քանի հոգի են եղել։ 25 հոգի։ Հա՞։ 25 հոգի։ Ավարանցների շրջապատեր, դրանք շատ ուրիշ ձևի։ 25 հոգուց քանի հոգի էր կոմերիտական։
Էսա։ Ես ինչ եմ ուզում ասեմ, որ մենք գաղափարի մարդիկ չենք եղել։ Ապագայի հաջողությունը մատնիչներ կարիերան, հա? Մատնիչներ եմ ուզում։ Հա։ Էդի մեզ տարելա մի ուրիշտը։ Մի բանով ուզում եմ ավարտեմ ձեզ աղոթքի նյութը։ Ես հռոմի պապը իր քարոզի մեջ, երբ որ եղեռնի բանը տենց ընդունեց ամբողջ Եվրոպան, ամբողջ աշխարհը ցնցվեց, չեմ համ տեղյակ եք իրա, թե չէ ինքը ֆրանցիսկյան ուխտի մարդ է։ Սրանք ինչ են արել, սրանք պետք է ոչ մի բան չունենան, աղքատ ապրեն, իրանց ծախ կյանքը։ Եվ հիմա երբ որ եկավ Հռոմի կաթողիկոս կամ քահանայապետ կամ Հռոմի պապ դարձավ, ամբողջ շքեղությունը հանեց գցեց մի կողմ։ Եվ ոնց ասեմ, այդ Սուրբ Պետրոս տաճարը ես չեմ տեսել, մեր աղջիկն է պատմել, ասում է շատ մեծ է, քան ինչ ես պատկերացնում, մեծ էտրանից մեծ է, ես տաճար են սարքել։ Ուրեմն զատկական պատարագին ամեն տեղը քանի $1000 արժի, շատ։ Մարդիկ գալիս են, նստեն, որ զատիկը տենան։ Առաջին պատարագը, որը տենց շքեղ արեց, ուխիղ կեսը կեսից ավելին աղքատ Հռոմի ամենաաղքատ մարդկանց կանչեց, ծրի հրավիրեց։ Այսինքն ես մարդը ուզում ասի, ես կյանքը փող չի, քրիստոնեությունն էլ հարստությունը չի, հարուստներն էլ պետք է դժոխք գնան, եթե չկարողանան իրենց հարստությունը ճիշտ ձևով օգտագործեն այս աշխարհում։ Հա, ինքը մի հայտարարություն արեց, ասեց երեք աշխարհակործան եղերներա, գենոցիդներ եղել աշխարհում, ամենամեծը ասում է եւ առաջինը եղել է հայերի գենոցիդը, որ սախս գիտենք, երկրորդ չարիքը համաշխարհային եղել է ֆաշիզմը, երրորդը եղել է ինչը, ստալինիզմը։ Ստալինի և Լենինի ղեկավարությամբ մոտապես 30-ից 60 միլիոն մարդ է մահացել։ Հələ պատկերացրեք ինչ թիվ եմ ասում։ 30 Սովետում, 60 միլիոն աշխարհում, Չինաստան, Կամբոջա եւ այլը։ Ու մեր ժողովրդի մեջ այսօր կա ասում, ինչ լավ էր այն ժամանակները։ Ինչն էր լավ։ Սաբին սպանում էին եւ Աքսանով Սիբիր։ Ես վերջերս մի հատ ֆիլմ էինք նայում, ես սրանով ավարտեմ։ Ուրեմն այդ մենք ենք մեր սարերը, երևի տեսել եք։ Այո։ Դուք գիտեք, որ դա իրական դեպք է եղել։ Այդ ոչխարը իսկականից կերել են, իսկականից սաղին սպանել են, աքսորել են Սիբիր, իրանց ընկերոջ ոչխարն են կերել։ Այսինքն ինչ եմ ուզում ասել, լավ, այդ մարդը ոչխարը կերել, դու սպանում ես, լավ ես անում, բայց տանկ ուտողների իրեն, երկաթ ուտողների իրեն, գործարան ուտողներին ինչի չենք սպանում։ Տրամի գծերի ուտողներին, տրամի գծերի պարսկասին։ Այո, և ես գիտեք սա ինչ է, օրինակ մի հատ դեպ պատմեմ իմ կյանքից, ես ես սրտիս մեջ ես շատ դառնացած էի միջնադարյան այդ սպանությունների վրա, որ մարդկանց խառույկի վրա են այլեն կախարդներին բան, չէ, ինկվիզիցիա է կոչվում, հա։ Ջոնտանո Բրունոյի որ ասեց, հա, գիտեք քանի հոգու են սպանել 700 տարում, 80,000, Լենինը մեկ թե երկու տարում, որ եկել է իշխանության գլուխ, մտավորականներից սպանել է 1,200,000, բայց մեկ էլ չեմ ասում Ստալին, Ստալին, այն մյուսը, բանը, ինչեր են արել, շատ վատ բան են արել։ Օրինակ հերս պատմում էր, ես դակումենտներ չեմ կարդացել, չեն էլ թողի երևի կարդանք, ասում Միկոյանը, որ գալիս էր Հայաստան, ահռելի թվով մարդ էր աքսորում Սիբիր ու սպանել Դալին, սրանով ինքը Մոսկվային ցույց էր տալի, բայց ես քեզ շատ նվիրված եմ,
Ընդեմ մի քանի հատ մարդել ենք քթե, որ մի քիչ խելքները բանը հասկանում, դրանց էլ ենք սպանել։ Ու մենք շատ զգուշ մնանք որպես քրիստոնյա։ Վատին լավ չասենք ու լավին վատ չասենք։ Օրինակ վատ մարդը մի լավ բան արել, այդ բանը լավ բան է, այդ մարդը լավ չի, բայց իր արածը լավ է, չի կարելի լավին վատ ասել և վատին լավ ասել։ Սա նշանակում է, երբ որ մենք վատ բանին լավ ենք ասում և լավին վատ ենք ասում, սա նշանակում է, որ մեր արմատները խանձված են, քիչ հող կա, և այդ հողը Աստված չի պատրաստում, մենք ենք պատրաստում, որպես այդ սերմը ընգնի մեր մեջ ու պտուղ տա։ Սրանք երկրորդական բաներ չեն, սրանք կարևոր բաներ են։ Հետո գիտեք, սենց մի հատ օրենք կա, ասում Աստված իրանց սրտերի ցանկությամբ նրանց պղծությամբ մատնեց։ Ախպեր, ասում Աստված, դու ուզում էիր կոմունիզմը գա, կբերեմ եսա։ Ես եղբայրակության պատմությունն էի գրում, ամփոփում էի այս սովետի այդ ծանր տարիները, ուրեմն մի հատ քահանա ենք ունենում, եղբայր առնում, Սիրիայից առնում, բերում է նստե, վաղթական, գալիս է, ինչ էին ասում դրանց, այդ աղբարները, որ գալիս են, ներգաղթը։ Մի օր սրանց տան տեղը մի հատ սև ավտոյակ առնում, ես ինչ անես, ինչ ով է, ես եմ, քահանա ես, հա, ինչ կա վերցրա քահանայության, քեզ տեղ են տանում։ Մեկ է սրա բարեկամները սև ավտոյակը, չէ բան, գիտեք թե չէ։ Մեկ է սրա բարեկամները տեսնում են, որ էսի նստում է այդ մեքենա, սրա աչքերը կապում են։ Վերջը տանում են, չգիտեմ ուր, ձեռից բռնում են, տանում են ինչ-որ տեղ, աչքերը բացում են, էսի սարսափահար տենում են մի հատ հսկա դահլիճ, լուսավոր, թանկարժեք ջահերով, ասում են, քեզ բերել ենք, այսօր ստեպտի մկրտություն անես։ Այդ ջոչերն են, էլի Հայաստանի ստալինյան ջոչերը։ Ինչ որ մեկը երազատես է, ինչ է եղել, որ մկրտություն չլինի, սաղ պտի կոտորվեն, դու պտի մկրտես։ Եսի մինչև էց ես դողա բռնած է ես սրանպան, մա չգիտի այդ մակարտությունից հետո իրան ինչ են անելու, էլի ատենտ վախելու, վերջ է այդ առագողությունը անում են։ Ասմա գիտես կեզ խենք բերե, ով գիտի խեն տարել, քահանաների մեջ միակ հավատացյան մեղը, որ անկեղծ ասով վախա ունեցել, այսօր լսիր չէ, քո երկյուղը ասմա, երկյուղով քայլելու շնորհը։ Վերջը, գալիսա, էսենց այդ ժամանակ ես փոքր էի, հիշում եմ, սակվոյաժ էին ասում, չէ, պայուսակները, ասում են այդ պայուսակը թելտուր, մեջը ինչ կա հանի, մի հատ տոպրակ են քտնում, դնում են, իծ սաղ փող են հավաքում, լիքը։ Վերջը ինչ ձեր գլուխը ցավացնեմ, սրա հաշկերը կապում են, ես սրա գալի սրանց տունը սաղ նստած լացում են, տարանել այդ ավտոյով տանողը հետ չի գալի, եկել առավոտվակով ավտոն կանգնում է, ես մարդը գալիս է, ասում են այդ ոնց է հետ ես եկել, սուս մնացեք, չհարցնեք, վախը։ Եվ ես բանը տարիներ հետո է, որ իշխանությունը փոխվեց, այդ գենոցիդ անող ղեկավարը մահացավ, ասում են մեր մեծերն, ասում են դրա անունը մի տվեք, ասեք բեղավորը։ Եվ ուրեմն դրանից հետո այս պատմությունն է պատմում, որը երկար ժամանակ չէին պատմում, բայց քույրերը 78-79 թվին այս պատմությունը պատմեցին։ Ինչն է այս պատմության ամենահետաքրքիրը, որ այս մարդու նկարն ենք գտել։ Այնքան եմ ուրախացել, ասեցի մի տենց կենդանի վկայություն կլինի մահվան ստվերում նստված մարդու պատմություն։ Տերը թող ողորմի, ողորմի մեզ,
Աստված թողի խաղաղության մեջ մեզ պահի, ամեն։